Դուրս եմ եկել, որ հակառակորդին կրակեմ, սնայպերը խփելա։ Ավագ լեյտենանտ Արտակ Եկանյանն է Արցախյան պատերազմի թեժ մարտերում ձեռքի գլխի վնասվածքներ է ստացել, մի քանի բարդ վիրահատությունների ենթարկվել։ Վիճակն արդեն կայուն է, ապաքինվում է։ Արտակը սեպտեմբերի 27-ի առավոտյան Արցախի հյուսիսային ուղությամբ մարտական հերթապահության էր, երբ գումարտակի հրամանատարը զեկուցեց։ Չնամին հարձակման է պատրաստվում։ Ավագ լեյտենանտն ու իր զինվորները պահը չկորցնելով մարտավարական հնարք մշակեցին ու հակառակորդի առաջ խաղացող զորքը մոլորության մեջ գցեցին։ Եղանիքները հակառակորդը, երբ որ եկել էր հարձակվել մեր դիրքի վրա, շատ էին, մոտ 80-90 հոգի։ Այդպես երկու խմբով շրջանցել ենք հակառակորդին թևից ու ոչնչացրել։ Թեժ մարտերի ընթացքում Արտակն ու զինվորերի Պետրոսյանը շրջափակման մեջ ընկած հակառակորդից հասցնում են հափշտակել կարևոր նշանակության փաստաթղթեր, քարտեզ, զենք ու զինամթեր, ինչի շնորհիվ ձախողում են ճշնամուն պլանավորած մի շարք գործողություններ։ Քարտեզը կարևոր քարտեզ է եղել ու կանխել հակառակորդի հարձակումը։ Մեր հրամանատարությունը իմացել է հակառակորդի հարձակման ուղղությունները ու կանխել։ Վերցրել ենք իսիգալ տիպի զենք, որը որ մեր բանակում չկա, 14.5 մմ դրամաչափի, ու ռացիաներ են եղել, վերցրել ենք հանձնել, որպեսզի նսեն հակառակորդի։ Այնուհետև հյուսիսային թևից Արտակն ու ևս մի քանի զինվոր տեղափոխվում են Քարինտակ, գյուղի համար մղվող պաշտպանական մարտերին մասնակցելու։ Հակառակորդը հարձակվեց, իմ ծախտևում բարձր դիրք կար, գրավեց, ոնդեից մարտեր վարում։ Ես այդ ներքևից իմ զինվորների հետ մարտ էի վարում հակառակորդի հետ, ու ընթացքում սպեսնազի հետ հարձակումներ ենք իրականացրել հակառակորդի վրա, որ այդ կարևոր դիրքը հետ վերցնենք։ Ցավոք դիրքը ետ վերցնել չի հաջողվում, հենց այդտեղ դիպուկահարի գնդակը հասնում է Արտակին և 15 օրվա համար պայքարից հետո վիրավոր զինվորները ստիպված նահանջում են։ Բազմաթիվ արհավիրքների միջով անցած սպան, ինչպես ինքն է ասում, ամենակարևորը հոգեպես չի կոտրվել։ Արտակի պես մարտական խնդիրը գերազանց է կատարել նաև զինծառայող Մանուկ Հազրոյանը։ Երկու ոտքը սա վիրավոր, ձեռքը սա չեմ զգում, անշարժ է էլի, այս զարկերակային վիրավորում ունեմ, եկել թոք, բայրակտարի զոհենք էլի, սենց ասած, դարձել։ Մանուկն առաջին կռիվը մղել է Ջրականի Արաքսավան գյուղում, այնուհետև հատուկ գործողությունների է մասնակցել Կուբատլուի շրջանում։ Շպիտով է հիշում մարտաֆիլմեր հիշեցնող իրական ռազմական գործողությունները։ Առաջին օրը մտել ենք, որ դե են պիտի տերանք խփեք սպան, սև պրադոյով հետ շատ գալիս է, խփինք, էդի դես մնաց, դե մի քիչ անցավ, եկան տանգա, բեմպեա, բետերա, չգիտեմ, ցեպտված, եկան, միջև 150 մետր թողել ենք մոտիկանան, որ ջարդել ենք, մի շապատ ջարդեցինք, արդեն տակտիկան իրանք փոխեցին։ Ասում է, որ կյանքի գնով էր պատրաստ պաշտպանելու Արցախը, միայն թե արցախցին իր տանն ապրեր ու արտասվող աչքեր չտեսներ։ Արցախում պապին իր գույքը բարձած ավտոն, աչքերը լցած, երեխեն նուր ձեռը գալիս է, հոպար ջան, եսի քեզի, իմ համար ասենք այդ ամեն ինչն էր ցավալի, այդ ամեն ինչն էր ինձ ուշ տալի, այդ երեխեն էլ իմ ընտանիքը, այդ պապին էլ իմ պապին, այդ պահին իմ մտքում մենակ անցնում էր, որ ես ասեմ կարողանամ իրաց օգտակարնեմ։ Նրա խոսքով մեր բանակը գերխնդիրներ է կատարել։ Մեզնից կախվածը ամենաբարձր ձևի, ամենաբարձր պատասխանատվությամբ արել ենք, պատվով մեր խնդիրը կատարել ենք, ինչ հրաման տվել են մեծ պատասխանատվությամբ կատարել ենք։ Մանուկն էլ Արտակի պես օր ու գիշեր ապաքինվելուց հետո միայն շարք վերադառնալու մասին է մտածում։ Տղաներն ասում են, կիսատ թողած գործ ունեն, հիմա առավել քան երբևէ վիրավոր բանակը բոլոր զինակիցներով ոտքի հանելու խնդիր ունեն։ Ինչպես առաջ, առողջանալուց հետո էլ պատրաստ են պայքարելու ու ցանկացած պահի հետ բերելու կորցրածը։ Լաուրա Մամյան, Աշակ Խաչատուրյան, Զինուշ,